որի այն մարդը, որը որ դատավորի հաստիքում հայտնվել է միմյան այն պատճառով, որ մասնակցել է քաղաքական ակցիաների, այդ քաղաքական գործողությունների ժամանակ թմբուկին հրահանգով շատ լավ հարվածել է, իրավունք ունի արդարադատություն իրականացնել։ Ժողովուրդ, արդարադատությունը դա միանգամյա գործողություն չի, դա կոնկրետ իրավաբանական բուհում, ինչ ասեմ, մասնագիտացում իրավաբան հանդիսանալով չի պայմանավորված։ Ես օրինակի համար այսքան տարի լինելով իրավաբանության մեջ 1000 անգամ կմտածեմ, ես կարող եմ արդարադատություն իրականացնել, թե չեմ կարող։ Մականց համար այսօր դա դարել աղոպար, իրանց թվում է մի օր թմբուկին են հարվածում, չագուճով մի օր է կարող են այդպես մարդկանց չտագրերի հետ խաղալ։ Ու այս ակցիան հենց նրա համար է, որ պարոն Արղամանյանին հիշեցնենք, թե իր մոտ ինչն էր լավ ստացում, վերադառնա իր հին գործողություններին։ Լավ է ստացվում, մենք որևէ խնդիր չունենք, թող ցանկացած տեղ թմբուկ խփեն, բայց ոչ թե այդ արդարադատական մուրճը Հայաստանի Հանրապետության դագաղի վրա խփեն։ Այս ամբողջ խնդիրը